Դեպքում ես հնչեցնեմ նաև 6-րդ հարցը, փող կապակցենք իրար հետ, պարոն Տոնոյանը թող պատասխանի։ 6-րդ հարցով մենք ցանկանում ենք տեղեկանալ, որտեղ է գտնվել պատերազմի նախօրեին, խոսքը վերաբերում է սեպտեմբերի 25-ից 27-ին, որտեղ այս մասին էլ հազարումի խոսակցություններ կան, դրա պարզաբանումները ստանանք, ասենք առաջ, ինչպես 5-ն ու 6-ը, 7-ն էլ ասում եք կապենք։ Եթե գտնվել եք երկրից դուրս, նշեք, խնդրեմ, երբ եք վերադարձել, Հայաստանի Հանրապետություն, բացակայության պատճառը, նպատակը, եւ խնդրում եմ հիմնավորեք ես։ 6, 5, 6, 7-րդ հարցերը միասին խնդրեմ պատասխանեք։ 2000 թվականի սեպտեմբերի 25-ին գործողված եմ եղել Ռուսաստանի Դաշնության Հանրապետություն, Ռուսաստանի Դաշնություն, կներեք, զորավարությունների 25-ից 26-ի երեկոն գտնվել եմ Եվրոմիության և ՆԱՏՕ անդամ երկրում, նորից գործողման շրջանակներում, Սպառազության և ռազմական տեխնիկայի մատակարարումների կազմակերպման նպատակով։ Եթե ցանկություն լինի փակ նիստի ժամանակ ավելի մանրամասներու, ես կմանրամասնեմ։ Շատ լավ, այս հարցի ամսի 27-ից 26-ի երեկոյան մինչև պատերազմի սկիզբը գտնվել եմ օթանավում, շարունակում է իմ գործառույթը, իմ գործողումը դեպի կենտրոնասիական երկիր, վայրեջքով, որտեղից որ պետքա վերսվեին այն մարդիկ, որոնք որ բանակցություններին էին վասնակցելու, ընդ որում ՀԱՊ կանդամ երկրի էլի գործողման շրջանակներում, որտեղ պետքա շարունակվեին բանակցությունները նորից սպառազինության և ռազմական տեխնիկայի ձեռբերումների հետ կապված հարցերում։ Վայրեջքի պահին ամիջապես տեղեկացվել եմ գլխավոր շտաբի պետից, երբ որ հնարավորություն եղավ հեռախոսները միացնելու, տեղեկացվել եմ գլխավոր շտաբի պետի կողմից, կներեք, Վարեշկի պահը ամսի 27-ն էր, 27-ի առավոտյան։ Ղազախստանով էիք, չէ՞ հետ վերադառնում ես։ Անտեղ էր գործողումս։ Վերադառնալուց, այսինքն 27-ին, որից հետո ունեցել եմ նաև խոսակցություն Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ, հաշվի առնելով COVID-ային, այսպես ասած, ճակերտավոր թռիչքային իրավիճակները, երեք ժամվա ընթացքում հնարավորություն ստեղծվեց ամիջապես տեղեկացվելուց հետո հրթիռ, այսինքն ինքնաթիռ հայթայթելու, որպեսզի կարողանամ հետ վերադառնամ Հայաստան։ Հետ վերադարձս բավականին խոչընդոտներ հանդիսացան, որովհետև ես ստիպված էի ընդհանրապես փակի ժամանակ, ես կասեմ, ինչ էի ստիպված անելու։ Վերադարձել եմ Վրաստանով։ Շատ լավ։ Վրաստանում վայրիշք եմ կատարել։ Այստեղ հարգելի գործընկերներ, ձեր ես առավոտը 28-ին ժամը, եթե չեմ սխալվում, առավոտյան ժամը 4-ին, 28-ի 4-ին եղել եմ Երևանում, որից հետո, միաժամանակ հետո թույլատվությունը ստացել եմ վարչապետից և մեկնել եմ մարտական գործողությունների իրականացման վայրը։